Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում գործող կազմակերպությունները տարեց տարի զարգանում են իրենց հմտությունները և միջազգային շուկայում ներկայանում հավուր պատշաճի։ IT ոլորտը զարգանում է շատ արագ և ամեն ինչ պետք է անել այդ աճին համընթաց քայլելու համար։ Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում գործող Digital Pomegranate կազմակերպությունը, հիմնադրվելով մոտ 2 տարի առաջ, նպատակ է ունեցել քաղաքում զարգացնել այս ոլորտը և նպաստել գործազրկության նվազեցմանը։ Նպաստել բիզնեսի զարգացմանը և առաջարկել նոր գաղափարներ տարբեր ոլորտների համար։ Digital Pomegranate-ի հիմնական գաղափարախոսություններից մեկը սա է։ Երիտասարդ ստարտափ թիմը չի վախենում փորձություններից և գրեթե միշտ մասնակցում է տարբեր մրցույթների։ Digital Pomegranate ընկերությունը ստեղծվել է 2013 թվականին Ամերիկա հայերի, Բրազիլիա հայերի և տեղի հայերի համագործակցության արդյունքում։ Նպատակն էր ստեղծել տեխնոլոգիական ստարտափ կազմակերպություն, որը որ տեխնոլոգիական լուծումներ կմշակեր միջազգային շուկայի համար, և սկզբանե մենք որոշել էինք, որ ընկերությունը պիտի լինի Գյումրիում։ Այդ ժամանակ մոտ արդեն գրեթե ավարտին էր հասնում Գյումրու տեխնոլոգիական կենտրոնի կառուցումը, և շատ հպարտորեն սովորաբար նշում ենք, որ մենք տեխնոլոգիական կենտրոնի առաջին բնակիչներից էինք, և այս 2 տարիների ընթացքում, ինչ մենք այստեղ ենք, արդեն 2-րդ տարին ամփոփվում է, կարծես թե մենք ականատես ենք եղել, ինչպես են կառուցում տեղակայվում նոր ընկերություններ, նոր թիմեր և նոր մարդիկ։ Այս ոլորտում հաջողությունների հասնելու համար պահանջվում են մեծ ջանքեր և երկար տարիների աշխատանք, սակայն Digital Pomegranate-ն արդեն ունի հաջողված ծրագիր, որը մեծ արձագանք է գտել արտերկրում։ Աշխատել ենք տարբեր կայքերի պատրաստման հիման վրա, իսկ ներկա պահին ամբողջ թիմով կենտրոնացել ենք Playland Armenia խաղի վրա, ու հիմնականում խաղի առաջացման գաղափարը կայացել է նրանում, որպեսզի բոլոր մանուկներին, թե տեղի, թե դրսում ապրող, սովորեցնենք հայերեն։ Եվ Playland Armenia խաղը կրում է ուսուցողական բնույթ, այն նախատեսված է 4-ից 10 տարեկան երեխաների համար։ Կադրերի ընտրությունը նամանավանդ Գյումրիում դժվար է, բացակայում է համապատասխան դպրոցը և կրթական մակարդակը, սակայն ընկերությունը ամեն ինչ անում է երիտասարդներին աշխատանքով ապահովելու համար։ Շատ կարևոր էր մեզ համար նաև տեխնոլոգիական կադրերի զարգացումը, քանի որ Գյումրիում դեռևս չկային խոշոր կազմակերպություններ, ովքեր որ մարդկանց աշխատատեղեր կտային և մարդիկ կհասկանային, որ այս ոլորտում կրթությունը կարևոր է, այսինքն հեռանկար կա, այնպես որ մենք ինքնուրույն էինք անում այդ աշխատանքը և մեր կադրերին և մասնագետներին պատրաստում ենք ինքնուրույն։ Կազմակերպությունն առաջարկում է նոր բիզնես գաղափարներ, որոնք կյանքի կոչելու նպատակով ներդրվում է երիտասարդ կադրերի գիտելիքներն ու ոչ ստանդարտ մտածողությունը։ Դա էլ իր հերթին նպաստում է և Գյումրիի, և Digital Pomegranate-ի վարկանիշի բարձրացմանն ամբողջ աշխարհում։ Քանի որ այս տարի ցեղասպանության 100 ամյակներ, այդ պատճառով Գյուլբեկյան հիմնադրամի հետ համատեղ որոշվեց ստեղծել այս հարթակը և միավորել աշխարհում ապրող բոլոր հայերին, հայ երեխաներին հատկապես, և հայերեն լեզվի մասին, ինչպես նաև Հայաստանի մասին, լսվի թե այստեղ, թե դրսում, և հիմնականում այս պահին կենտրոնացած ենք Սփյուռքում ապրող երեխաների վրա։ Մեզ պակասում է հաղորդակցության հմտությունները և լավ մարկետինգը։ Մյուս առումներով հայ մասնագետները բավական մրցունակ են, և այսօր արդեն այդ աճը նկատվում է։ Եվ միջազգային ներուժի, միջազգային մարդկանց գալով, օրինակ մենք մեր թիմում ունենք միջազգային ներդրողներ, ամերիկացիներ, ովքեր որ մեծ ռեսուրսներ, ժամանակ և գումարներ են ծախսում, որպեսզի թիմը համապատասխանի այդ միջազգային ստանդարտներին, դրանք ամենը իրար գումարելով ստացվում է։ Գյումրու տեխնոլոգիական կենտրոնի առաքելությունն է նպաստել աշխատատեղերի ստեղծմանը, աջակցել տեղանդավոր երիտասարդներին և ընկերություններին կյանքի կոչել նոր առար բիզնես գաղափարներ։ Արման Գևորգյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։